արջին էր թինգիտեք Հայաստանի կառավարությունը, հիմնական օգնողներ, արտասահմանից մեջ մի քանի սպոնսեր հովանավոր նորումները, և մեր ստանուսի տեղական թիմը, որ արտակարգում աշխատեցին, միստում այդ մեր գորը վեց ստանուսների մեջ մենք ամենալավ թիմը, դինամիկ աշխատող, ոգեշնչված եղել են Հայաստանում, ու նաև մեր որոշ ստանուսների մեջ ամենալավ փոխ ազդեցությունը դասախոսների, ուսանողության և նույնիսկ մեդիայի տեղական, միստում եղել է ստանուսը վեցի ժամանակ. Ես ճիշտ ասում, ինչքան շատ մեր մեդիան մասնակցեցին, երևի 100 ծավալ ինտերվյուներ են եղել մեր դասախոսների հետ, անընդ մեջ մեր մեդիան աշխատում էր մի շաբաթ դասախոսական կազմի երաժիշների, երևի դեպի բանից չեմ հիշում Հայաստանը, որ այդքան, ու բոլորը դրական էության էր, շատ դրական իմպուլս էր, շատ երևի անսպասել էին. Փաստորեն բոլոր կողմերը շահեցին, թե ստանոսը ինքը շատ կողմ մնաց փառատոնից, թե բոլոր դրագրողները և ամենակարևորը մեր ուսանողությունը և նրանք, ովքեր մասնակցեցին, մեր բուհերն էլ նման բան չէին տեսել, որ մի շաբաթվա ընթացքում այդքան դասախոսություններ, այդքան աշխարհահռչակիտականներ, ամեն օր մի քանի անգամ բուհերում դասախոսություններ կարդան, շատ ինտենսիվ, բավական բարդ ծրագիր էր, ճիշտ ասած, գիտեք, որ մի քանի համերգներ, 60 գարնից համալիրում 3 համերգ, այդ բոլորի լոգիստիկան կազմակերպելու, այդ որ բոլորը լավ անցնի, դա շատ ասում են բախտավոր ծնված, երևի ստանոսի մասին էր, որ բայց մեր մոտ այդ համոզվածությունը կար, մենք Հայաստան գալուց առաջ ես բոլորին միշտ ասում եմ, որ տեսնենք, որ ամենապատրաստներով պարունակությունն է վիճակը ստե ասում, որ ապրել է փառատոնը ստեղ տանելու, ու ինչ ավելացնեմ, ուղղակի շատ մենք բոլորս ուրախ ենք փառատոնը հաջող անցնելու համար, բավական շատ նյութ կա, ամեն ինչ նկատառվել են դասախոսություններ, համերգներ, հսկայական, և մենք սա պետք է մարս ենք, թե պետք է մարս ենք ես ամբողջ նյութը. Եվ ես վստահ եմ, որ ստանուսը մեծ ազդեցություն ունեցավ, թե ուսանողության վրա, թե մեր դասախոսական կազմի վրա և գիտությանը օգնելու համար, շատ մեծ տոն էր Հայաստանը, որը պետք է վաղուց մի հատ լավ մի շաբաթում ձեզը թափվող տոն էր պետք Հայաստանում, ու ես շատ ուրախ եմ, որ մենք արեցինք, շատ ուրախ եմ, որ մեզ օգնեցին դրանում, թե դուք օգնեցիք, թե կարողությունը օգնեց, թե մեր հուղանավորները օգնեցին, ավելացնել բան չունեմ, շնորհակալություն։